Իսա եզրափակիչ Պուլիսենսացյան կայացավ Հանրապետական մարզադաշտում, որտեղ Պրեմիեր լիգայի նորեկնորավանքը հաղթանակի հասավ գործող գավաթակիր Երևանի Արարատի նկատմամբ։ Վահե Գևորգյանի գլխավորած թիմը երկրորդ րոպեին բացեց հաշիվը, գոլի հեղինակ դարձավ Տիմուր Ռուդոսելսկին։ 35-րդ րոպեին նորավանքը մնաց 10 հոգով, երկրորդ դեղինի արդյունքում խաղադաշտից հեռացվեց պաշտպան Արման Խաչատրյանը։ Քանակական առավելություն ստանալուց հետո Արարատը տիրեց խաղային առավելությանը։ Երկրորդ խաղակեսի առաջին րոպեին Երևանյան թիմը հավասարեցրեց հաշիվը, գոլի հեղինակ դարձավ Դիմիտրի Լեկ 69-րդ րոպեին Միխայել Բաշիլովը ընթացքից հարվածով եզրափակեց գրոհը։ Խաղի մնացած ժամանակահատվածում դարպասի գրավում տեղի չունեցավ և նորավանքը պատմության մեջ երկրորդ անգամ մասնակցելով գավաթի խաղարկությանը դուրս եկավ եզրափակիչ։ Խաղից հետո վայքը ներկայացնող թիմի գլխավոր մարզիչ Վահե Գևորգյանը ֆուտբոլային հերոսություն անվանեց 10 հոգով գավաթի կիսաեզրափակիչում հաղթանակի հասնելը։ Առաջին խաղակեսում մենք շատ լավ վերադասավորվեցինք ու Արարատը գրեթե չկարողացավ կարմիր քարտից հետո պահեր ստեղծել։ Երկրորդ խաղակեսում մենք գիտեինք, որ կոնցենտրացիա է պետք, որպեսզի առաջի 15 րոպեմ հանկարծ գնդակ չընդունենք։ Եղավ այն ինչ եղավ, սակայն մենք պատրաստ էինք նույնիսկ դրան, թե տակտիկապես, թե ֆիզիկապես, թե հոգեբանորեն մենք այսօր արժանի ենք հաղթանակի։ Եզրափակիչում նորավանքը կմրցի Ուրարտուի հետ։ Ռոբերտ Արզումանյանի գլխավորած թիմը 3 անպատասխան գնդակ ուղարկեց Չարենց Հավանի Վանի դարպասը։ Երևանյան թիմը բոլոր գոլերն էլ խփեց երկրորդ խաղակեսում։ 52-րդ րոպեին հաշվը բացեց Արթուր Միրանյանը, 64-ին Ուգոչուկ Վուիվուն կրկնապատկեց իր թիմի առավելությունը, իսկ րոպեներ առաջ Ջոնալ Դեսիրեն հստակ իրացնելով 11 մետրանոցը հաշվը դարձրեց 3-0։ Խաղից հետո Ուրարտուի գլխավոր մարզիչ Ռոբերտ Արզումանյանը նշեց, որ այն, ինչ ստացվեց այսօր, փորձելու են նաև եզրափակիչ խաղում։ Այն ոճը, որ մենք, որը որ փորձում ենք խաղալ, կարելի ասել այսօր լիարժեք կարողացանք կատարել և պայծ ենք այդ ամենը ամբողջ հանդիպման ընթացքում, որը որ հեշտ ոչ չի կարծում եմ, այսօր խաղադաշտում երկու թիմեր էին խաղում, կտրականապես հակառակ ոչ ունեցողներ, լավովատի մասին չի խոսքը, բայց մենք կարողացանք մեր ոճը թելադրել, ինչ համար ուրախ եմ։ Հայաստանի գավաթի խաղարկության եզրափակիչ նորավանք Ուրարտու խաղը տեղի կունենա մայիսին։ Երվանդ Հակոբյան, ժամը լրատվական։